Բարև ձեզ արգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք մեր աշխատանքները պոլիտիկայի մի եթերում, այսօր աշխատանքային օր եւ ինչպես ամեն աշխատանքային օր այսօր եւս ձեզ ենք ներկայացնելու օրվա մամուլի հրապարակումները։ Մինչ մամուլի հրապարակումներին անցնելը մի հայտարարություն ունեմ անելու։ Այսօր այն լրատվամիջոցները, որոնք չեն վայելում իշխանության աջակցությունը, արևմտյան կառույցների աջակցությունը, գրանտներ չեն ստանում, դժվարությունների առաջ են եւ նման մեդիաներից մեկն էլ մենք ենք։ Մեր նման մեդիաները կարող են գոյատևել, իրենց գործունեությունը շարունակել կամ ընդլայնել միայն հեռուստադիտողների, հետևորդների աջակցության շնորհիվ, այնպես որ մենք բացել ենք Patreon համակարգում մեր հաշիվը եւ բոլոր նրանք, ովքեր կուզեն աջակցել մեր աշխատանքին, կարող են տեսանյութի ներքևով անցնել հղումով եւ այդ հղումով կարող են իրենց նվիրատվություն անել 3-ից մինչև $10 ձեր ընտրությամբ եւ այդ աջակցության շնորհիվ մենք կարող ենք եւ պահել մեր գործունեությունը, շարունակել այդ գործունեությունը եւ նաեւ ընդլայնել հնարավորության դեպքում։ Հիմա անցնենք մամուլի հրապարակումներին։ Հրապարակ օրաթերթը գրում է. ՀՊ-ում նախընտրական եռուզեռը սկսվել է падգամավորության տեխնացու առաջադրվածների քննության փուլը։ 380 տեխնացուին մինչև ամսվա վերջ գրանցելուց առաջ վարչությունը նախ քննում է նրանց, որ հասկանա ով ինչ պոտենցիալ ունի, ինչպես վարվել յուրաքանչյուրի հետ, դուրս թողնել մրցակցությունից, թե գրանցել հնարավորություն տալով ընտրություններին մասնակցելու, կամ քաստինգում լավ հանդես եկածներին ինչպես բարձր հորիզոնականներում տեղավորել, որ հին թիմը չնեղանա եւ այլն։ Նախորդին ԿՊ վարչությունը քննական հանձնաժողովը առաջին խմբին է ընդունել, հատ-հատ կանչել են ամբիոնի մոտ հարցեր տվել, շարքային կուսակցականներին, պասիվ падգամավորներին հարցրել են. ինչու եք որոշել падգամավոր դառնալ, ինչն եք փոխելու, ինչն այնպես կանեք կամ չեք անի, եթե դառնաք падգամավոր եւ նման այլ պարզ հարցեր։ Հետաքրքրվում են նաեւ ով որտեղ է աշխատում կամ աշխատել։ Հոդվածագիրը նաեւ գրում է, որ մանրամասնորեն քննում են այդ մարդկանց անցյալը, Facebook-յան էջերը հասկանալու համար ինչ պատկերացումներ ունեն այդ մարդիկ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայողը չսպասեց համակարգում բոլորելու աշխատանքի 30-ամյակը, նա 1 տարի շուտ համակարգից դուրս եկավ ու դարձավ մարզպետի խորհրդական։ Խոսքը սեպտեմբեր ամսին Արմավիրի մարզպետի խորհրդական նշանակված Արամ Գրիգորյանի մասին է։ Ով էր Արամ Գրիգորյանը մինչև խորհրդական դառնալը։ 53-ամյա Արամ Գրիգորյանը 94-ից 95 թվականներին աշխատել է Արմավիր քաղաքի մանկապատանեկան ստեղծագործության կենտրոնում որպես վարպետ, ապա վարպետից կտրուկ դարձել էր ԱԱԾ աշխատակից։ 1995-ից 2024 թվականներին ծառայելով Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության մարմիններում։ Կոչումով Պահեստազորի փոխգնդապետը 2024-ից 25 թվականներին աշխատել է Արմավիրի մարզի Մեծամորի համայնքապետարանում որպես համայնքի ղեկավարի օգնական, ապա 2025 թվականի ապրիլի 2-ից մինչև 2025 թվականի սեպտեմբերի 12-ը աշխատել է Արմավիրի մարզի Մեծամորի համայնքապետարանում որպես համայնքի ղեկավարի խորհրդական։ 2025 թվականին Արմավիրի մարզպետի որոշմամբ նա նշանակվել է սեպտեմբերի 15-ի որոշմամբ նշանակվել է Արմավիրի մարզպետի խորհրդական։ Ակնհայտ է, որ սա նա շարունակում է լինել ԱԱԾ աշխատող եւ որպես ԱԱԾ աշխատող է նշանակվում խորհրդական, դուք գիտեք, որ պետական կառույցներում ԱԱԾ-ն իր ներկայացուցիչներ ունի, ամենայն հավանականությամբ սա հենց այդ ներկայացուցիչներից մեկն է։ Հրապարակ թերթը գրում է. քաղաքագետ Միհրան Հակոբյանի ծեծի պատմությունից հնարավոր է տուժի գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը եւ դրվի նրա պաշտոնանկության հարցը։ Բանն այն է, որ ամենատարածված վարկածն այն է, որ Հակոբյանին ծեծի են ենթարկել վերջերս արված ապա ջնջված մի գրառման համար, որ ԱԱԾ ամուրի տնօրեն Անդրանիկ Սիմոնյանն ու ամուսնացած Աննա Վարդապետյանը սիրային կապի մեջ են։ Բանն այն է, որ ՔՊ-ում վաղուց են դժգոհ գլխավոր դատախազի գործունեությունից, նաև քննարկվում է բարձրաստիճան այս պաշտոնյաների կապը եւ հնարավոր այս պատմությունից օգտվեն ու դրվի նրա պաշտոնանկության հարցը։ Մանավանդ որ եկեղեցու դեմ իրականացվող արշավանքների ընթացքում Փաշինյանը թիմին հորդորել է կարգի բերել իրենց ամուսնական հարաբերությունները, դադարեցնել արտաամուսնական կապերը, որպեսզի կուսակրոնության ուխտը խախտելու քողի տակ ընթացող այս արշավը չդառնա ավելի խոցելի։ Միհրան Հակոբյանը գրառում էր արել, որտեղ գրել էր, որ գլխավոր դատախազը եւ ԱԱԾ տնօրենը սիրային կապի մեջ են։ Ես անկեղծ չգիտեի, որ Աննա Վարդապետյանն ամուսնացած է։ Ինչևէ, չկիսելով այդ գործելակերպը, նման հրապարակումներ անելու, այնուամենայնիվ մարդը արել էր հրապարակում, հետո կարծեք թե հեռացրել էր եւ ըստ ամենայնի, ըստ էության
այս ծեծը առերևույթ կարող է կապ ունենալ հենց այդ գրառման հետ։ Եվ հետաքրքիր է, որ գլխավոր դատախազը երեք մի արձագանք տվեց, անուղղակի կերպով արձագանքելով այս պատմությանը, ուրեմն գլխավոր դատախազը հանդիպում էր ունեցել մի շրջանակի հետ եւ հանդիպումից հետո տեսանյութ էր տարածվել, որտեղ նա ասում է. «Կոռուպցիայի դեմ պայքարը միակողմանի չէ, կոռուպցիան իրենց կյանքի իմաստը դարձրած մարդիկ հետադարձ պայքարում են մեր դեմ եւ պայքարում են շատ հաճախ առանց որևէ կանոնների, առանց որևէ բարոյական գծերի, այդ դեպքերում կա նաև մեկ հանգամանք, որի մասին ոչ մի դասագրքում ցավոք մեզ չեն ասում. կոռուպցիան իրենց կյանքի իմաստը դարձրած մարդիկ փորձում են հարվածել քո հավասարակշռությանը, կասկած մտցնել քո մեջ, արդյոք արժի քո կյանքը, ժամանակն ու առողջությունը զոհաբերես հանուն այդ պայքարի։ Իրենց կարծիքով հավասարակշռությունից հանելու ամենակարճ ճանապարհը արժանապատվությանը հարվածելն է։ Սա ուրեմն եղել է Միրան Հակոբյանի գրառումից նրա նկատմամբ բռնություն գործադրելուց հետո 3 օրվա ավարտին այս տեսանյութի այս հատվածը հրապարակվեց, գլխավոր դատախազը երբեք նման ռոմանտիկ կամ զգացական, ավելի շուտ զգացական հայտարարություններ չի արել եւ սա խոսում է այն մասին, որ այս պատմության հետևում ինչ որ բան կա, մեզ իհարկե չպիտի հետաքրքրի այս կամ այն պաշտոնյան ում հետ ինչ հարաբերություններ ունի։ Եթե այս մարդիկ իրար սիրում են, ամուսնանում են, իրենց խնդիրն է, շատ ավելի լավ։ Ուզում ասեմ, այդտեղ էլ մեր քննարկելիքը չկա, եթե մարդիկ ամբարով վարկ չունեն, բայց այստեղ ուրիշ հարց է առաջանում։ Հարց է առաջանում շահերի բախման։ Եվ չի կարող պետական համակարգում ԱԱԾ պետը եւ գլխավոր դատախազը լինեն ամուսիններ կամ քաղաքացիական ամուսիններ։ Մյուս կողմից իհարկե ես այդ քննարկման թեմա չեմ դարձնի, բայց ինձ օրինակ անկեղծ զարմանալի է։ Ես չգիտեի, որ Աննա Վարդապետյանը ամուսնացած է։ Սա էլ ուրիշ դրվագի ավելացնում, բայց խորանալով այդտեղ գանք հենց այդ շահերի բախման թեմային։ Եթե Աննա Վարդապետյանը իրականում սիրային կապ ունի ԱԱԾ տնօրեն Անդրանիկ Սիմոնյանի հետ, դա իրենց խնդիրն է, թող երջանիկ լինեն, եթե նպատակ ունեն ամուսնանալու կամ լրջացնելու այդ հարաբերությունները, բայց դա պետական ինստիտուտների տրամաբանությանը հակասում է, օրենքին հակասում է, այստեղ կա շահերի բախում եւ իրենցից մեկը պիտի թողնի պաշտոնը։ Եվ հրապարակ օրաթերթը կարծեք թե դրա մասին էր գրել, որ ամենայն հավանականությամբ Աննա Վարդապետյանը կթողի պաշտոնը։ Ես օրինակ ունեմ տեղեկություններ, որ Աննա Վարդապետյանին անպաշտոն չեն թողնի, իրեն կտանեն, եթե այդ պաշտոնանկությունը լինի, իրեն տանելու են արդարադատության նախարարի պաշտոնից ազատելով Սրբուհի Գալյանին, որից եւս դժգոհություններ կան։ Բայց Փաշինյանը չի կարող ազատվել Անդրանիկ Սիմոնյանից, որովհետև նա որպես ԱԱԾ տնօրեն հրաշալիորեն կատարում է Փաշինյանի հրահանգները եւ այս առումով ասում են անփոխարինելի կադր է։ Հրապարակ թերթը գրում է. Հրապարակի տեղեկություններով դեռևս ամռանը Զվարթնոց օդանավակայանում ձերբակալված ՀՀ դիվանագիտական կորպուսի աշխատակից Ավստրիա մեկնող Աշխեն Ալեքսանյանի կալանքի ժամկետն օրեր առաջ դատարանը երկարաձգել է։ Ալեքսանյանի փաստաբաններից մեկը Տավրոս Գևորգյանը հաստատեց կալանքի ժամկետը երկարացվել է դեկտեմբերի 2-ին մոտ 2 ամսով։ Դիվանագետ կնոջ մոտ հիշեցնենք փաստաթղթեր էին հայտնաբերվել եւ կասկածել Ադրբեջանի օգտին լրտեսություն իրականացնելու մեջ։ Դրանից հետո ԱԱԾ-ն մի ամբողջ օր խուզարկություն էր իրականացրել ԱԳՆ շենքում։ Համակարգիչներն էին ուսումնասիրվել, փաստաթղթեր էին զնվել ու առգրավվել։ Հետագայում տեղեկատվություն տարածվեց, որ երիտասարդ կինը սիրային կապ է ունեցել ադրբեջանցու հետ եւ ինչ որ գումարի դիմաց որոշ տեղեկություններ է փոխանցել մեր թշնամի երկրին։ Այս պատմության հետ կապված կա մի տեղեկատվություն, որը չեմ պնդում, որ լիարժեք իրականություն է, բայց կհնչեցնեմ, պատկան մարմինները կարող են հերքել, եթե դա հերքելու է։ Ասում են այս աղջիկը սիրային կապի մեջ մտնելով ադրբեջանցու հետ չի իմացել, որ այդ տղան ադրբեջանցի է։ Ասում են, որ իմանալուց հետո այդ տղան տեղեկացրել է, որ ինքը աշխատակից է եւ ասել է, որ կոմպրոմատ ունի իր վրան եւ ստիպել են համագործակցել Ադրբեջանի հատուկ ծառայությունների հետ, բայց ըստ որոշ տեղեկությունների այդ աղջիկը վերադառնալով Հայաստանի հատուկ ծառայություններին տեղեկացրել է այդ կապի մասին եւ իր նկատմամբ իրականացվող շանտաժի մասին եւ նույն այդ տեղեկությունների համաձայն ազգանավտանգության ծառայությունն էլ փորձել է իր օգտին այդ իրավիճակը օգտագործել, այսինքն
կրկնակի կա նման տերմին, կրկնակի գործակալի տերմին կա, բայց հետո Նիկոլ Փաշինյանն իմացել է պատմության մասին եւ պահանջել է, որ անպայման քրեական գործ հարուցեն եւ այդ կնոջը կալանավորեն։ Սա որքանով է ճշմարիտ թե ոչ, մենք չենք կարող ասել, բայց կա տեղեկություն, վստահելի աղբյուրից եմ լսել։ Մյուս կողմից մենք այդքան էլ վստահ չենք իշխանության հրապարակած այդքան էլ չպիտի վստահենք իշխանության կողմից հրապարակված տեղեկություններին, դրա առիթը կա, դրա պատճառը կա։ Հրապարակ օրաթերթը գրում է. «Թյուր կարծիք կա, որ ոստիկանության շարքային աշխատողները հանուն աշխատավարձի անկեղծորեն սիրում եւ պատրաստ են մինչեւ վերջ ծառայել Նիկոլ Փաշինյանին։ 3 տարբեր քաղաքացիներ մեզ պատմեցին, որ երբ Փաշինյանին կորտեժն անցնում է եւ հետիոտնն անցումների մոտ պարեկները թույլ չեն տալիս, որ անցորդները հատեն փողոցը, եւ երբ մարդիկ սկսում են հայոյել ու անիծել Փաշինյանին, դժգոհել, որ ուշանում են, հորդորել, որ թույլ տան իրենց անցնել փողոցը, պարեկները նույն միտքն են ասում. սա ոչ թե իր անվտանգության համար են կանում, այլ ձեր։ Նկատի ունեն հղի կնոջ դեպքը, երբ Շարասյունը տրորելով անցավ երիտասարդ կնոջ վրայով, կյանքից զրկելով նրան։ Իսկ որոշ ոստիկաններ չեն էլ թաքցնում իրենց բացասական վերաբերմունքը Շարասյունով սլացող անձի նկատմամբ եւ անգամ միանում են քաղաքացիների որակումներին եւ հայոյանքներին»։ Հետաքրքիր է այս հոդվածը ընթերցելիս հիշեցի մի դրվագ, որին մասնակից եմ եղել ես եւ որն էր այդ դրվագը։ Նիկոլ Փաշինյանի Շարասյունը չեմ ասի, քաղաքի մի հատվածով անցնում էր, որտեղով անցնում էի նաեւ ես, բայց միջև անցնելը ոստիկանության մեքենաներ են անցնում եւ այդ ճանապարհին կանգնած էր մի բարձրաստիճան ոստիկան, Նիկոլ Փաշինյանի հասցեին ինչ որ խոսքեր ասեցի, իհարկե ոչ հայոյանք, բայց քաղաքական այսպես գնահատական, եւ ոստիկանը ժպտաց ու այսպես գլխով համաձայնվեց ինձ հետ, այնպես որ կարող եմ հաստատել, որ այո, ոստիկանական համակարգում կան նման մարդիկ, բայց կարծում եմ այդ փոքրամասնություն է կազմում, մեծ իմաստով ոստիկանությունը շարունակում է ծառայել եւ հանդիսանալ բութ գործիք Նիկոլ Փաշինյանի ձեռքին։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Օրաթերթը տեղեկացավ, որ քննչական կոմիտեն դատարան է դիմել Արագածոտնի թեմի առաջնորդարանի 60-ամյա հաշվապահ Նաիրա Ալավերդյանի կալանքը երկարաձգելու միջնորդությամբ։ Առաջիկայում լրանում է նաև Արագածոտնի թեմի առաջնորդ Մկրտիչ եպիսկոպոս Պռոշյանի, Արագածոտնի թեմի դիվանապետ Տեր Գարեգին Քահանա Արսենյանի կալանքի ժամկետներ եւ չի բացառվում նախաքննական մարմինը կամ քրեական վարույթով նախաքննությունն ավարտ հայտարարի ու գործը դատարան ուղարկի կամ էլի կալանքի ժամկետները երկարաձգի ըստ քննչական կոմիտեի հոգեվորականները բերման էին ենթարկվել հավաքին մասնակցելու կամ մասնակցելու հրաժարվելու նպատակով նյութապես շահագրգռելու կասկածանքով։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Օրաթերթը տեղեկացավ, որ հանկարծամահ եղած բժիշկ ԵՊԲՀ պատվավոր պրոֆեսոր Արտավազդ Սահակյանը մահվանից օրեր առաջ իրավապահների մոտ հարցաքննվել է ներքին գործերի եւ ազգային անվտանգության նախկին փոխնախարար գեներալ-մայոր Արթուր Մարգարյանի մահվան աղմկահարույց գործով։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արտուր Խաչատրյանն իր էջում գրել է, որ բժշկին վերջին անգամ տեսել է հերթապահության ժամանակ։ Սահակյանը պատմել է, որ կանչվել է քննչական կոմիտե, վերադարձել է անտրամադիր եւ վիրավորված։ Խոսվել է նույնիսկ Արծրուն Մարգարյանի հնարավոր արտաշիրիմում անելու մասին, եւ նա շատ հոգնած ու ճնշված տպավորություն է թողել։ Օրաթերթը նախկինում գրել էր, որ փոխնախարար գեներալ-մայոր Արծրուն Մարգարյանը պաշտոնապես հաստատված վարկածի համաձայն 99 թվականի փետրվարի 9-ին 2 կրակոցով ինքնասպանություն է գործել, մի անգամ կրակելով գլխին, մի անգամ սրտի շրջանում։ Միևնույն ժամանակ պարզվում է, որ 99-ին հնգամսյա կալանքից ազատ են արձակվել ներքին զորքերի հրամանատար Արծուր Մարգարյանի սպանության համար կասկածվող թիկնապահներ Արսեն եւ Արմեն Խաչատրյանները։ Մի հետաքրիր հոդված ուներ երեք հրապարակած հետք պարբերականը, բավական հետաքրիր հետաքննություն էր արել, ընթերցեմ հոդվածը եւ հոդվածի հերոսի վերաբերյալ մի տեղեկատվությամբ կիսվեմ։ Աբովյան համայնքի Արինջ Բ թաղամաս 7/19 հասցեի Հայաստանում Բելարուսի դեսպանատան հարևանությամբ գտնվող հարազատությունը պատկանում է Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանին եւ կնոջը Շուշան Ալեքսանյանին։ Կոնջորյանը այս հարազատությունը ձեռք է բերել 2024 թվականի հուլիսին։
2025 թվականի մայիսի 29-ին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով ներկայացրած 2024 թվականի գույքի եկամուտների եւ ծախսերի հայտարարագրում Կոնջարյանն եւ կինը նշել են, որ բնակելի տունը ձեռք են բերել 54 միլիոն դրամով։ Բնակելի տունը ձեռք է բերվել հիպոթեկային վարկով, որը տրամադրել է Հայ Էկոնոմ բանկ բաց բաժնետիրական ընկերությունը։ Պարզելու համար, թե ինչ արժե բնակելի տունը, զանգահարեցինք Միլոն Mining ՍՊ։ Ընկերության աշխատակիցը մեզ հայտնեց, որ բնակելի տան 1 քառակուսի մետրը արժե 420,000 դրամ։ Բնակելի տան ներքին մակերեսը 240 քառակուսի մետր է, սակայն գնելու դեպքում անհրաժեշտ է վճարել միայն բնակելի մակերեսի 180 քառակուսի մետրի արժեքը։ Կատարելով պարզ մաթեմատիկական գործողություն կստանանք, որ Կոնջարյանի առանձնատան նման առանձնատուն ձեռք բերելու համար անհրաժեշտ է 75 միլիոն 600,000 դրամ, 21 միլիոն 600,000 դրամով ավելին, քան նշված է Կոնջարյանի հայտարարագրում։ Սա հետաքրքիր դրվագ է, որովհետև ստացվում է, որ մոտավորապես $55,000 էժանով են տվել Հայկ Կոնջարյանին այդ բնակելի տունը, առանձնատունը, այստեղ միանգամից պիտի գործի անցնեին հակակոռուպցիոն մարմիններ, իրավապահ մարմինները, ինչ պիտի անեին։ Պիտի գնային եւ հասկանային, ինչու է բիզնեսը Միլոն Mining ընկերությունը, որովը ինչ-որ մեկի բիզնեսն է, չէ, իր բիզնես շահերից ինչից է բխում $55,000 էժան առանձնատուն տալ պետական պաշտոնյայի։ Որևէ բիզնես տրամաբանություն այստեղ չի կարող լինել, այսինքն Հայկ Կոնջարյանը Քիմ Քարդաշյանը չի, որ ասեք իրենց թաղամասում տուն առնի եւ Քիմի բարեմաստությունները տեսնելու համար մի քանի դեգեներատ էլ գնան այդտեղ տուն առնեն։ Այս բանը չկա, հանգամանքը չկա, Ջենիֆեր Լոպեսն էլ չի, հա, եւ այսպես շարունակ։ Հայկ Կոնջարյանը քաղաքացիական պայմանագրի խմբակցության ղեկավարն է, ես վստահ եմ, որ Հայաստանում տասնյակ հարյուրավոր մարդիկ կուզեն, որ Հայկ Կոնջարյանի հարևանը չլինեն, այսինքն դա ավելի շատ հակագովազդ կարող է լինել եւ ցանկացած ԿՊՀ-ականի ներկայություն որևէ թաղամասում։ Հիմա ինչը կարող է ստիպել գործարարին իր բիզնեսի շրջանակում կառուցված վաճառվող տունը $55,000 էժան վաճառել պետական պաշտոնյայի։ Արերևույթ կոռուպցիոն բան կարող է լինել, իհարկե։ Պետք է քննել, պարզել, եթե սրանք իրավապահ համակարգ ունենային, որը իրականում իրավապահ գործունեություն է ծավալում, ապա պիտի այս հարցի հետևից գնային։ Ավելին ասեմ, պիտի չսպասեին հետքը գրեր դրա մասին, իրենք պիտի նախապես զբաղվեին դրա մասին, որովհետև $55,000 $55,000 դրամ չի, որ զեղ չեն, հա, $55,000 շատ լուրջ փող է։ Ինչ շահի դիմաց է գործարարը իր կառուցած առանձնատունը այդքան էժան վաճառել։ Հարց, որի պատասխանը մենք չգիտենք։ Բայց մի այլ պատմություն պատմեմ։ Հայկ Կոնջարյանին կյանքումս մեկ անգամ եմ տեսել, եթե չեմ սխալվում, կամ 2017 թվականի ավարտներ, կամ 2018-ի սկիզբը, հանդիպել եմ ինչ շրջանակում Մանե Թանդիլյանի հետ, այն ժամանակ падգամավոր էր արդեն ազգային ժողովի երկդաշինքից, հարցազրույցի հետ կապված պայմանավորվածություն կար, պիտի քննարկենք երբ ենք հարցազրույցը անելու, որում կարող վայրն էլ ասել որտեղ ենք հանդիպել, Ամիրյան փողոցի սրճարան կար, հիմա այդ սրճարանը չկա, Սեգաֆրեդո սրճարանում։ Եվ իր հրավերով այդտեղ եկավ նաև Հայկ Կոնջարյանը եւ իրենք քննարկում էին այն, որ Հայկ Կոնջարյանը աշխատանք չունի, ընտանիքը պահելու խնդիր ունի։ 2017 թվական կամ ավարտ կամ 2018-ի սկիզբ։ Սա ինչու եմ պատմում։ Սա պատմում եմ հարգելի հայրենակիցներ, որ հասկանաք, որ իրենք հանկարծակի, որ այսպես ներկայանում են, որ դե լավ մասնագետը պիտի բարձր աշխատավարձ ստանա, որ պետական պաշտոն զբաղվի, որ գրավիչ լինի պետական պաշտոն։ Այս մարդիկ միջև պետական պաշտոն զբաղեցնելը հացի խնդիր ունեին նրանցից շատերը։ Այդ ո՞նց եղավ, որ Հայկ Կոնջարյանը հիմա կարողանում է, ասում են, դե հիպոթեկային վարկով, եթե փաստը կա չեմ հերքում, բայց հիպոթեկային վարկով 54 միլիոն դրամանոց բան առնել, հա, առանձնատուն գնել։ Լավ, Հայկ Կոնջարյանը ունի падգամավորական աշխատավարձ, երևի թե առավելագույնը 12 միլիոն դրամ տարեկան։ Բայց այդ 12 միլիոն դրամի հետ կան նաև ծախսեր, չէ՞, այնպես չի որ 12 միլիոն դրամը տանում ու օթով է սնվում։
ծախսում են, յուրաքանչյուր մարդ կարող է պատկերացնել ինչ ծավալի ծախսեր են անում մարդիկ, ընտանիք ունի, կինն էլ ասում են Կոնջորյանի պետական պաշտոնյա լինելուց հետո հայփոստում բարձր պաշտոն է ստացել, բարձր աշխատավարձ ունի, մի խոսքով սրանք մարդիկ էին, որոնք 2017-18 թվականը նման խնդիրների առաջ էին կանգնած եւ ասեմ, որ Մանեթ Հանդիլյանը ասում եմ, եթե կա լրագրողական գործունեությամբ էր զբաղվում այն ժամանակ Կոնջորյանը, լրագիր էմում հաղորդումներ ուներ, ասում էր, եթե ծանոթ կա որևէ տեղ տեղավորվի բան, հետո կարծեմ տեղավորվեց Միքայել Մինասյանի ընկերոջ լրատվամիջոցում, ես ծանոթ չունեի, չկարողացա օգնել այդ հարցում, Միքայել Մինասյանի ընկերոջ լրատվամիջոցում աշխատեց, ինձ թվում է այդ ժամանակ արդեն Միքայել Մինասյանը երևի թե ինչ-որ ձև օգնության ասա։ Մի խոսքով, այստեղ կարևորն այն է, որ իրավապահները զբաղվեն այս պատմությամբ, հետքի հետաքննությամբ եւ հասկանան ինչ շահի դիմաց է գործարարը $55,000 էժան վաճառել բանի առանձնատունը։ Հիմա ուրեմն մենք քաղաքական արերևույթ կոռուպցիոն պատմությունից գալիս ենք քաղաքական ապուշության մի դրսևորման շուրջ քննարկման, Գիտեք, ես սովորաբար կարծում եմ, որ քաղաքական գործիչների մեջ լինում են քաղաքական ապուշներ, բայց այդ ինչ-որ սահմանագիծ է լինում, որ այնտեղից այն ներքև չեն իջնում։ Կամ իջնում են, բայց դառնում են, ասենք, ինչ-որ Զախարյան են մի կիսախելագարքի կար, կամ, չգիտեմ, դառնում են, խոսքով անուններ չտամ, մարդկանց չեմ ուզում բան անել։ Ուրեմն, վերջերս մի մարդ, որը Հանրապետական կուսակցության տեխնացությամբ առաջադրմամբ դարձավ ժամանակին մարդու իրավունքների պաշտպան եւ Նիկոլ Փաշինյանն էլ քվեարկեց իր օգտին, հայտարարեց, որ ուզում է վարչապետ դառնալ։ Շատ լավ, հիմա մենք ապրում ենք մի երկրում, որ ցանկացած մեկն էլ ցանկացած պաշտոնի հավակնություն կարող է ունենալ, ասում են ժողովրդավարական պետություն ենք, բայց դե եկեք հասկանանք, ով է ուզում վարչապետ դառնա, անկեղծ եմ ասում, ես այս մտքերը կարդացել եմ, չեմ հավատացել, մտածեցի fake ինչ որ տեքստ է գրված եւ հնարավոր չի մարդը, որը ուզում է դառնա երկրի ղեկավար, նման տեքստ արտաբերի։ Ուրեմն ինչ ասում Թաթոյանը, ասում է մեր պաշտոնավարման առաջին շաբաթում մենք վերանվանելու ենք Սև լիճը եւ հարակից տարածքները Դոնալդ Թրամփի ազգային արգելոց։ Իսկ Ջերմուկի լեռները միջև Սոչիների պուրակ Մելանիա Թրամփի ազգային արգելոց։ Արման Թաթոյան։ Ավելի ու ավելի ցավալի է դառնում պարզ ակնհայտ ճշմարտություն, սահմանազատման գործընթացը ըստ որի մեզ խոստացել էին, թե իբր այն պետք է հանգեցնի ադրբեջանական զորքի Հայաստանի ինքնիշխան տարածքից դուրս բերմանը իրականում խաբեություն է։ 12 հանդիպում ոչ մի սանտիմետր Հայաստանի ինքնիշխան տարածքից չի ազատվել ադրբեջանական օկուպացիայից։ Իրականում այս գործընթացը պարզապես գործիք է տարիներ, գուցե նույնիսկ տասնամյակներ շարունակելու Հայաստանի տարածքների օկուպացիան եւ լեգիտիմացնելու համար։ Ահա թե ինչու եմ առաջարկում հետևյալը. մեր պաշտոնավարման առաջին շաբաթում մենք վերանվանելու ենք Սև լիճը եւ հարակից տարածքները Դոնալդ Թրամփի ազգային արգելոց, իսկ Ջերմուկի լեռները միջև Սոչիների պուրակ վերանվանելու ենք Մելանիա Թրամփի ազգային արգելոց։ Թող, ասում է, Իլհամ Ալիևը դրանից հետո իր օկուպացիայի հետևանքների տակից դուրս գա, ինքն էլ դուրս գա, դա կլինի նրա եւ նրա օգնական Հիկմետ Հաջիևի խնդիրը։ Պատկեր Ես չգիտեմ ինչ, այսինքն մարդը, որ տեսնում է, որ Ուկրաինայի վրա եղել է հարձակում, Ուկրաինայի տարածքի կեսը գրավվել է, Թրամփը հայտարարում է, որ Կանադան իրեն պիտի միացնեն, չգիտեմ, Կամբոջան ու իր հարևան պետությունը պատերազմում են, Գազան ոչնչացնում են, ցեղասպանություն են իրագործում, ասում է, մեր օկուպացիաց տարածքները, որոնք օկուպացվել են, կանվանենք Թրամփի անունով ու վերջ, խնդիրը կլուծվի։ Բա Արցախը ում անունով եք կոչելու։ Թրամփի հոր անունով, որ բան ազատագրվի։ Թրամփի մոր անունով ինչ կա կոչելու, էդ էլ է հետաքրքիր։ Սա, գիտեք, սա խելամիտ մարդ էր երևում, անկեղծ եմ ասում, մի քիչ դառնակորից, բայց խելամիտ մարդ էր երևում։ Էս ինչ առաջարկ է, լավ, ասենք, ենթադրենք եկեք մեր ֆանտազիաներին զոր տանք, Արման Թաթոյանը ընտրվել է վարչապետ։ Դե բնականաբար մեզ արդեն բանակ պետք չի, որտեղ ուր դե խնդիր ունենք Թրամփի անունը ճպցնելու ենք։
Եթե հասկանանք շատ լուրջ խնդիրը Հայաստանի Հանրապետությունը կանվանենք Թրամփի անվան Հայաստանի Հանրապետություն, 26 թվին է դա լինելու, չէ՞։ 27-ին կարծեմ Թրամփը գնում է։ Բա հետո ինչ ենք անելու։ Մի հատ արագ որոշումներ են կայացնելու, նոր նախագահի մոր կնգա Բաջանաղի անունով են կոչելու օկուպացված տարածքները։ Դուք հասկանում եք Հայաստանում քաղաքականությունը ինչքան է մանրացել, Հայաստանում ինչքան է պրիմիտիվացել քաղաքականությունը։ Որևէ մեկը ուրիշ երկրի նախագահի անուն դնելով տարածքներ չի կարողանում հետ բերել օկուպացիայից վերադարձնել։ Դա լինում է միայն ուժեղ պետության պարագայում։ Միայն ուժեղ պետության պարագայում։ Ուժեղ բանակի, ուժեղ տնտեսության, հա։ Հեսա մեկն էլ առաջ կգա, կասի Պուտինի անունով դնենք այդ տարածքները ավելի շուտ կվերադարձնեն։ Դե, սա իրականում ծիծաղում ենք, բայց աբսուրդ է։ Եվ նաև աբսուրդ է հավակնությունները նման քաղաքական խելքով, հա։ Կարող է մարդը լավ իրավաբան է, կարող է լավ մարդ էլ է, ես չեմ ճանաչում Արման Թաթյանին, բայց որպես քաղաքական գործիչ հայտարարություն։ Հայտարարություն ուղղակի։ Եվ այս պրիմիտիվ պատկերացումները միջազգային հարաբերությունների, պետությունների գոյատևման, հա, ցույց են տալիս, որ այս մարդը ոչ միայն պետություն ղեկավարելու պատրաստ չէ։ Ու լավ, մի կողմ թողնենք, որ չի ստացվելու դա։ Այլ մարդը պարզ միջպետական հարաբերություններ չի պատկերացնում, ասում է, բան Թրամփի անունով կդնենք, դե թող Ալիևը գնա տրատակից դուրս գա։ Երևի կարելի է այս տրամաբանությամբ բան անել, սահմանին, որտեղ խնդիր կա Trump Tower սարքել, բանի դիտակետերի տեղը, հենակետերի, բան սահմանային գծերի տեղը Trump Tower-ներ սարքել, որ գան տեսնեն։ Հա Արամ Զավենովնան է բանի անդիմադիր։ Հիշում եք Արամ Զավենովնան ասում էր երաշխում են գործանը, որ կառուցվում է, հեսա ամերիկյան դրոշը կանգնեցնելու ենք ու կանգնեցրեցին։ Ադրբեջանը վիզիմդիր է լինելու։ Ինչ եղավ ամերիկյան դրոշը կանգնեցրեցին, Ադրբեջանը շարունակեց կրակել, ստիպված գործարանը տեղափոխեցին, որովհետև դրոշ տնգցնելով չի հարց լուծում։ Տրամփի անունով ինչ որ լեռներ, ձորեր, տարածքներ անվանելով հարց չի կարող լուծվել։ Հարցը լուծվում է, որ դու ուժեղ պետություն ես, որ քո վրա չեն ուզում կրակել։ Չեն ուզում, որտեղ հասկանում են, որ ծանր հետևանքներ է լինելու։ Այսքան հարգելի հեռուստատողներ, կհանդիպենք վաղը։ Իսկ դու արդեն որոշել ես, թե որ երկրներ պիտի այցելես 2025 թվականին։ Եթե դու ես հոգնել օրեր շարունակ հարցումների անպատասխան մնալուց, դիմիր Travel with N տուրիստական գործակալություն, սպասեցնել չեն տա, անմիջապես կստանաս լավագույն առաջարկները, տուրփաթեթներ, ավիատոմսեր, հյուրանոցների լայն ընտրանի, էքսկուրսիաներ, սոցփաթեթի սպասարկում եւ ամենակարևորը 24/7 ձևաչափով բարեհամբույր սպասարկում։ Travel with N 095 89 20 48